7000 քաղաքացու ստորագրությամբ մեր նախագիծը, որը վերաբերում էր քաղաքային տրանսպորտի գնին։ Սա դասական և ԿՀՊԿ-ական դասալքություն է։ Սա ցույց է տալիս, որ իրենք բովանդակային դաշտում որևէ փաստարկ չունեն, քաղաքային տրանսպորտը թանկացվել է բառից բուն իմաստով թալանի նպատակով։ Մենք առարկայական ու բովանդակային բոլոր հիմնավորումները կարող ենք ներկայացնել, որ տրանսպորտի գինը 65 դրամի սահմաններում է, վատագույն դեպքում դեպի թանկացում տարբերակով 92 դրամի սահմաններում։ Ես նախապես հնչեցրել էի այդ թվերը համապատասխան հանձնաժողովի նիստի ժամանակ, որպեսզի նրանց հնարավորություն տայի պատրաստվելու, սակայն իրենք փախան ուղղակի նիստերի դահլիճից։ ԿՀՊԿ-ի հայտնի ներկայացուցիչը, որ իրենք իրենց թիմակիցներին անվանում էին ուսապարկեր, հիմա փաստորեն կարող ենք ասել, որ դրանք դատարկ աթոռներ են, որովհետև լքում են նիստերի դահլիճը, և սա շատ խորհրդանշական է։ Ես այս նիստերի դահլիճ մտել եմ առաջին անգամ, և քաղաքային իշխանություն փաստորեն գոյություն չունի, ճողոպրել են։ Թե ինչի են որոշել խուսափել բովանդակային քննարկումից, կարող եք ենթադրել։ Սա ցույց է տալիս, որ որևէ առարկայական պատասխան իրենք չունեին, սա ցույց է տալիս, որ բառից բուն իմաստով քաղաքացիների թալան է տեղի ունենում, 150 դրամով իրենք թալանում են քաղաքացիներին, արդեն ասացի, թե ինչ հիմքով, և քաղաքացիները լրացուցիչ փաստարկ են ստանում և հիմնավորում բոյկոտելու քաղաքային տրանսպորտը։ Սա արդեն, հարգելի քաղաքացիներ, ոչ թե սոցիալական, ոչ թե տնտեսական, այլ արժանապատվության ու թասիբի հարց է դառնում ձեր համար, որ ցույց տաք, որ 17,000 քաղաքացու ստորագրությունը արհամարհած քաղաքային իշխանությանը պետք է ասել ոչ ու մերժել։ Սրանից հետո բոյկոտելը դառնում է յուրաքանչյուրիս արժանապատվության խնդիրը։ Ժողովուրդ ջան, իրենք իրավունք չունեն մտնելու ձեր գրպանը, դարձնելու ձեզ տուգանքի, թալանի մատերիալ, և եթե ասելիք ունեին, թող գան այստեղ ասեին։ Նույն դասալքությամբ իրենք հանձնել են Արցախը։ Նույն դասալքությամբ իրենք հիմա Հայաստանը տանում են դեպի Թուրքիա։ Նիկոլ Փաշինյանը Էրդողանից իշխանական աթոռ է մուրում, և այս խմբակը, որ այստեղ գտնվում է, և իրենց կցված քույր կառույցը պետք է իմանան, որ իրենք ծառայում են Էրդողանի իշխանությանը, հանուն Նիկոլ Փաշինյանի իշխանության և աթոռի պահպանության։ Սրանք որևէ առումով կապ չունեն Հայաստանի շահերի հետ, կապ չունեն Հայաստանի քաղաքացիների շահերի հետ և պետք է վռնդվեն։ Ու այդ վռնդվելու առաջին առիթը, հարգելի գյումրեցիներ, ձեզ եմ դիմում, քաղաքապետարանը դատարկության է վերածվել իշխանության կողմից։ Այստեղ կա ՔՊ և իրեն կցված Հանրապետություն։ Հանրապետությանը տյունինգ են արել, անունը դրել են, մի երկու հոգու կցել են իրենց պեսին։ Անունը դրել են Եվրոդաշինք, որոնց ես անվանում եմ Եվրաթուրքեր։ Եվ այդ Եվրոդաշինքի հետ մասնակցում են Գյումրու քաղաքապետի ու ավագանու ընտրություններին։ Ուրեմն երկուսին միասին վռնդում, ռադ եք անում Գյումրիից, որպեսզի այս օրը չընկնի Գյումրի։ Այն ինչ որ իրանք արել են անցած տարի, զավթել են Գյումրիում իշխանությունը ապօրինաբար, Նիկոլ Փաշինյանը զավթել է գյումրեցու քվեն, և հիմա դուք հնարավորություն ունեք, հարգելի քաղաքացիներ, ռադ անել Գյումրիից, որպեսզի թանկացումներ չլինեն, քաղաքի թալան չլինի, կոռուպցիա չլինի և ամենակարևորը, ամբողջ աշխարհի ուշադրությունը Գյումրիի վրա է հիմա։ Ամբողջ աշխարհը հետևում է, արդյոք հայ ժողովուրդը ունի դիմադրության հնարավորություն, թե ոչ։ Գյումրեցիներով, իրենց թասիբով ու արժանապատվությամբ մերժում եք քաղաքացիական պայմանագրին, մերժում եք նրանց կցվածին և փոխում ենք իշխանությունը և Գյումրիից սկսում ենք փոփոխությունները։ Հարգելի գյումրեցիներ, սրանք դատարկ աթոռներից բացի այլ բան չեն կարողանալու ձեզ տան։ Երևանցիները համոզվել են դրանում։ Թանկացված տրանսպորտ, թանկացված ավտոկայանատեղիներ, թանկացված տեղական տուրքեր ու վճարներ, թալանչիական քաղաքականություն և կառավարում, շինթույլտվությունների կոռուպցիոն ռիսկեր, աղբահանության խայտառակ վիճակ, այս ամեն ինչը քաղաքական ու քաղաքային մասով հանգեցրել է նրան, որ մենք ըստ էության տեսնում ենք դատարկ խորհրդանշական դահլիճ ի դեմս քաղաքային իշխանության։ Հիմա նույնը պետք է անել Գյումրիում, վռնդել և դատարկ պահել նրանց աթոռները, եւ ցույց տալ, որ գյումրեցիները կարող են փոփոխությունների սկիզբ դնել։ Ինչ վերաբերում է սրանց համապետական իշխանությանը, ուրեմն Նիկոլ Փաշինյանը հանուն իր աթոռի ու կաշվի փրկության Էրդողանից խնդրում է պաշտպանություն եւ աջակցություն։ Դրա դիմաց պատրաստ է հանձնել հայոց ցեղասպանությունը, դրանից առաջ արդեն հանձնել է Արցախը, դրա դիմաց պատրաստ է հանձնել Հայաստանի Հանրապետությունը, միայն թե իր կաշին փրկի։ Ինքը ուզում է Ցիխանովսկայա դառնա, այն նախ Բելարուսիայի նախագահացուի պես, որ ճողոպրելու, փախնելու տեղ ունենա այս նրանց պես։ Բայց իրեն պետք է գցել Սաակաշվիլու օրը, քանի որ ինքը բազում հարցերի պատասխաններ պետք է տա։ Հարգելի քաղաքացիներ, եւս մեկ անգամ ձեզ կոչ եմ անում բոյկոտել քաղաքային տրանսպորտի թանկացումը, չվճարել այդ 150 դրամը, վարորդին ասեք շնորհակալություն եւ մի ամուր թքեք սրանց որոշման վրա, որովհետեւ իրենք թքել են ձեր ստորագրությունների վրա։ Թասիբի ու արժանապատվության հարց է, ժողովուրդ ջան։ Այս պատկերը, որ մենք հիմա ունենք Երևանի քաղաքապետարանում, սա աննախադեպ է եւ վատ իմաստով երկրորդ մշակույթը մտցրեց։ Առաջին մշակույթը այն էր, որ քաղաքացիները իրենց ստորագրությամբ դարձան որոշման նախագծի հեղինակ։ 17,000 քաղաքացի Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ, տին պատմության մեջ առաջին անգամ նոր մշակույթ է ներգրավել, նոր մշակույթ է մտցրել եւ դարձել է նախագծի հեղինակ։ Փոխարենը մենք այդ նախագիծը հարգելով այդ քաղաքացիներին քննարկենք, մենք ստացել ենք խայտառակ մի պատկեր, երբ որ կան դատարկ աթոռներ, դատարկություններ եւ ժողովրդի ձայնը փաստորեն լսելի չի դառնում։ Երկրորդ վատ մշակույթը մտցրեցին իրենք, փաստացի քաղաքապետարանի շենքից, նիստերի դահլիճից քաղաքային իշխանությունը իր կցված կոալիցիոն գործընկերոջ հետ ճողոպրում է նիստերի դահլիճից։ Սա խայտառակության գագաթնակետն է իրենց համար, բայց սա լավ նշան է, ժողովուրդ ջան, սա լավ նշան է, իշխանությունը թողել ու փախել է այն կառավարման համակարգից ու շենքից, որը վստահված էր իրեն։ Այնպես որ հարգելի քաղաքացիներ, իմ զեկույցը ցավոք սրտի բովանդակային դաշտից չէր, ուղղակի տեղեկացնեմ, որ մեր նախագծով տրանսպորտի գինը չպետք է լիներ ավել քան 100 դրամը մետրոյի ու ավտոբուսի պարագայում, տրոլեյբուսի պարագայում 50 դրամ։ Եթե մարդիկ 4 անգամից ավել որոշեն օգտվել քաղաքային տրանսպորտից, ապա գինը 100 դրամից էլ պակաս է լինելու։ Սրանք, քանի որ գիտեին, որ թալանում են եւ իրենց ճակատին փաստարկված ստանալու էին պատասխանները, փախել են նիստերի դահլիճից։ Այդքան բան, ուրիշ բան չկա, սիրելի քաղաքացիներ, բոյկոտը շարունակում ենք, հարգելի գյումրեցիներ, Մայր Հայաստան դաշինքը Գյումրի ընտրություններին մասնակցում է նվազագույն ծրագիր ունենալով քաղաքացիական պայմանագրի իշխանազրկումը։ Մենք քվեաթերթիկում համար 4-ն ենք։ Մեր ցուցակը գլխավորում է Կարեն Սիմոնյանը։ Ուրեմն Կարեն Սիմոնյանի գլխավորությամբ վռնդում ենք քաղաքացիական պայմանագրին եւ նրանց կցվածներին Գյումրիից ու նրանց քայլարշավը արդեն պարտության քայլարշավի դուք կարող եք վերածել, որը սկսվել էր 18 թվականին։ Իրենք խաբել են ձեզ, այն ինչի համար իբր դուրս էին եկել 18-ին, արդարության վերականգնում, հակակոռուպցիոն գործընթացներ եւ այլն, խորացրել են այդ ամեն ինչը, իրենք դարձել են քայլող թալանչի մարմնավորումներ, հայ ժողովրդից թալանել են 100 միլիարդ դոլարից էլ ավել, եթե շատ են սիրում այդ Range Rover, Range Rover-ը, ես իրենց սիրած փողով ասեմ, Արցախը հանձնել են առնվազն 100 միլիարդ դոլարի վնաս տալով, Հայաստանի տարածքները նույնպես հանձնել են այդ գումարը վնասելով, եւ եթե բաժանենք այդ միջին թվի վրա Range Rover-ի, լսի Նիկոլ Փաշինյան, 500,000 Range Rover ես դու գողացել հայ ժողովրդից։ Հիմա Range Rover առ Range Rover, այս քո փախած թիմակիցներով հանդերձ պետք է վերադարձնեք, իհարկե, եթե կարող եք, բայց դուք ոչ մի բան չեք կարող վերադարձնել։ Ընդամենը պետք է լքեք ձեր աթոռները եւ վռնդվեք, հարգելի գյումրեցիներ, սկսում ենք ձեզանով։ Միանում ենք պայքարին, համար 4-ը, համար 4-ը հիշեք, Մայր Հայաստանն է, քվեարկում ենք Մայր Հայաստանի օգտին եւ իշխանազրկում ենք ՔՊ-ին։ Սա է այս ամեն ինչը, հարգելի քաղաքացիներ, ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր նախաձեռնությանը միանալու համար։ Շնորհակալ եմ նաև այն քաղաքացիներից, ովքեր որ չէին հասցրել միանալ այդ նախաձեռնությանը, բայց մենք ինքներս մեզանից բոլորով մեծ շնորհակալություն կհայտնենք ինքներս մեզ, երբ որ կարողանանք ՔՊ-ին ուղարկել պատմության աղբանոց, որտեղ որ իրենց տեղն է։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, հարգելի քաղաքացիներ, պարոն Հարյան, շնորհակալություն, որ դուք վարեցիք այս նիստը եւ կատարեցիք այն պարտականությունը, որը օրենքով էր սահմանված։ Սա խայտառակություն է քաղաքապետարանի պատմության մեջ։ Լքված աթոռներ, դատարկ աթոռներ, եւ դատարկագույն փաստարկներ, որը իրենք չունեին իհարկե, որպեսզի չմասնակցեին այս նիստին, դրա համար էլ ճողոպրելու ճանապարհ ընտրեցին։ Շնորհակալություն, հարգելի քաղաքացիներ, պայքարը շարունակելու ենք։